Մասնավորման կապարտեզների փորձն ուսումնասիրելու եւ համայնքային նախագծարաններում տեղայնացնելու նպատակով անցկացվում են երրորդ սեմինարներ։ Տարեկան ծրագրի շրջանակներում մեկնարկած սեմինարները միտված են մասնագիտական կարողությունների զարգացմանը։ Ծրագրում ներգրաված են շուրջ 40 դաստիարակներ բոլոր վարչական շրջաններից։ Սա ըստ էության փորձի փոխանակման գործընթաց է։ Իհարկե մենք ունենք կայացած համակարգ փորձառու մասնագետներով, բայց միշտ կարելի է աշխատանք անել ավելի լավ, ավելի արդյունավետ, եւ հիմա մեր մասնավոր սեկտորի գործընկերները, ովքեր ասոցիացիայի անդամներ են, շատերը հիմնադիրներ եւ ղեկավարներ մասնավոր մանկապարտեզների, օտար աչքի, թարմ աչքի էֆեկտով նաեւ փորձում են դիտարկումներ անել։ Ծրագրի մասնակիցները փաստում են աշխատանքային ուղղությունները հիմնական կանոնում նույնն են, սակայն գիրառվող մեթոդներն են տարբեր։ Յուրաքանչյուր մակավարժ, ով աշխատում է երեխայի հետ, պիտի պատրաստ լինի ինքնակրթման, ինքնազարգացման, բայց նույնչափ նաև կարևոր է, որ կազմակերպի տարբեր միջոցառումներ հենց պարտեզի ոնց որ աշխատակիցների համար, որտեղ իրենք կունենան փորձի փոխանակում, հա, ինքնաաջակցման խմբեր տարբեր ոլորտի այլ աշխատակիցների հետ, կունենան տարբեր ոնց որ մեթոդների հետ կապված ծանոթացում, այսինքն կարծում եմ մասնավորի եւ պետականի համագործակցությունը այս մասով կարող է լինի այդ փորձի փոխանակում։ Այս պիլոտային ծրագրի շրջանակում ենք նպատակ ենք դրել վերհանել են տարբերությունները, դժվարությունները, խնդիրները, որոնց հետագայում ավելի համալիր ծրագրով կանդրադառնանք։ Հոգեբանական զրույցներ են, գիտելիք են տալիս, մենք մեր գիտելիքները թարմացնում ենք նոր ամուսցություններով։ Նոր փորձը համայնքային մանկապարտեզներում ներդնելու նպատակով ծրագրի ավարտին կքննարկվեն եւ կվերլուծվեն արդյունքները։ Համայնքային մանկապարտեզների դաստիարակները, ովքեր ներգրավված են ծրագրում, իրենց դիտարկումները, իրենց հարցադրումները գուցե շատ նմանություններ կգտնվեն, գուցե իսկապես յուրաքանչյուրն իր համար բացահայտած կլինի նոր ինչ-որ մի բան, ու արդեն ինչպես նշեցի, համալիր ծրագրի շրջանակում կփորձենք տեղայնացնել նաև բոլոր պարտեզներում, եւ նաեւ գուցե այսօրվա վերապատրաստվողները ինչ-որ առումով մենթոր կամ ուղղորդող հանդիսանան արդեն մյուս պարտեզներում եւ առաջին հերթին բնականաբար իրենց աշխատ տավայրերում գործընկերների շրջանում տարածելու դրական փորձը։ Փորձի փոխանակման, զարգացման եւ առավել արդյունավետ կրթական համակարգ ունենալուն ուղղված աշխատանքները շարունակվում են։